Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստան հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է, Արևմտյան Հայաստան Հանրապետության ազգային ժողովին երրորդ գումարման երկրորդ լիագումար նիստը, Արևմտյան Հայաստան Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյանի ելույթը, Արևմտյան Հայաստան Հանրապետության արտաքին գործերի փոխնախարար Վարդան Սիմոնյանի ելույթը, գիտաժողով թուրք-ադրբեջանական հայատյացության շուրջ միջգիտակարգային մոտեցումն է խորագրավ, Բաքվի ՆԱՆԿ աշխարհստանալի հետին մեղադրանքը առաջադրվալ ԱՄՆ կոնգրեսական դատապարտող հայտարարություն, ներկայացվել հրանձինքի սպանության գործավ Թուրքիայի գլխավոր դատախազին կարծիքը, ջութակահար Արամ Մալիկյանը կոնցերտը նվիրում է Կոմիտասին 155-ամյակին, մի հատ էլ ուղեգիր բիդայ օլիմպիական խաղեր։ Հունիսի 2-ին Արևմտյան Հայաստան Հանրապետության ազգային ժողովին երրորդ գումարման երկրորդ լիագումար նիստն է իրել օնլայն։ Արևմտյան Հայաստան Հանրապետության օրներ գավնա սկսվալ ու միրո բելռությամբ ի հիշատակ սաղ ժամանակների նահատակների։ Օրակարգի ընդունման սկիզբը Արևմտյան Հայաստան ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյանն է հայտարարել։ Պերվի հատվածը նվիրված է իրել թայզա պատգամավորության տեխնացուներին վեր 30 անցուղիկ ձայնով համալրալն շարքերը։ Արևմտյան Հայաստան ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյանը ներկայացրել է Սևրադաշնագրի ստորագրած ու վավերացված Արևմտյան Հայաստան կողմից ու հիմնական դաշնագրի գործարկման մեխանիզմների հիմքերը։ Այն ներկայացնելու է պատգամավորներին, որոնք պիտի դիրքորոշում հայտնին հարցերի վերաբերյալ։ Երկրորդ հատվածում վերնվիրված է իրեր նախագահության ու կառավարությանը ողջունի խոսքով հանդես եկալ Արևմտյան Հայաստան Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյանը։ Ինքը անդրադարձալ Արևմտյան Հայաստան ռազմավարական խնդիրների կարևորությանը, ազգային խորհրդի նախագահը անդրադարձալ ՄԱԿ-ի գենետիկ ռեսուրսների պահպանության հիմնահարցերին, Մինգել ՄԱԿ-ում ընդունված ու մի քանի երկրների կողմից վավերացված փաստաթղթին։ Երկրորդ լիագումար նիստը ամփոփալ Արմենակ Աբրահամյանը վերոխոսալ հայի տեսակից բացառիկ ունակություններից հայոց լեզվի հզորագույն ազդեցության ու մեր ինքնության բացառիկության մասին։ Արևմտյան Հայաստան Հանրապետության Երևանյան գրասենյակում ու հյուրընկալվան Արևմտյան Հայաստանը մեր հայրենակիցներ Վանան։ Արևմտյան Հայաստան Հանրապետության ազգային ժողովի երրորդ գումարման երկրորդ լիագումար նիստին կարիք հետևիք նաև Facebook-յան սոցիալական ցանցի մերեջումը։ Խորհրդարանական միջամտություն Լիդիա Մարկոսյանի կողմից 2024 թվականի հունիսի 2-ին իստեն Արևմտյան Հայաստան պետության անհրաժեշտության մասին։ Նկատի ունենալով մեր ժողովրդի մհենգվա ապրումնեն, ամենից բացարձակ առաջնահերթությունը պիտի ինի Արևմտյան Հայաստան պետության հզորացումը իրան կառույցների միջոցով։ Հայ ազգին պետությունը իլալ վերը 1920 թվականին առաջին համաշխարհային կռվի վերջումը ճանաչվել է Դաշնակից դերությունների գերագույն խորհրդի կողմից։ Տակ շտո անհասկանալի ու անընդունելի է մայիսի 28-ը նշել որպես Հայաստան Հանրապետության որպես Առաջին Հանրապետության տարեդարձ ՀԲՏ-ի ինքնիշխանության հռչակագիրը իրար վերը միջազգային իրավունքի մեջ արժեք չունեցող հռչակագիրը իրար։ Առաջին պետությունը վերը ճանաչվելա որպես անկախ թուրքական Հայաստանն է իրար, այսինքն Արևմտյան Հայաստանը 1917 թվականի դեկտեմբերի 29-ին Ռուսաստանա կողմից։ Մայիսի 28-ը նշելը լուրջ է, սակայն լրջությունն ու անընդունելիությունը ավելին ամրապնդվում, երբ պարզվումա վեր մի կողմից դաշնակցության անդամն են այս հայտարարությունն արալն ի վնաս օկուպացված Արևմտյան Հայաստան պետության։ Թուրքական բանակը ու մնացած այն գյուղից նույն կուսակցության անդամներ 1918 թվականի հունիսի 4-ին բանակցություն էին անում Կովկասի Հայկական Հանրապետության 12000 քառակուսի կիլոմետր տարածքի շուրջ հանցու Ադրբեջանի փոխանցին Զանգեզուրա Արցախա լոռու շրջանեն Սովյանալջի կեսը։ Սոր 2024 թվականին այդ փաստից 106 տեռնանը յետը Բաթումա ծրագիրը քողարկված է որպես խաղաղության ծրագիր։ Մունքտավիճակը մենք դատապարտում ենք այնպես ինչպես դա արալա Զորավար Անդրանիկը յուրան վախտը։ Արևմտյան Հայաստանը ընդունում չի վեր ապոլինի տարածքներին փոխանցում Ադրբեջանին ու Թուրքիան, ու այդ պատճառով ես վավերացրալու մեր տարածքներին վերաբերող օրենքը։ Արևմտյան Հայաստան պետությունը 160000 քառակուսի կիլոմետրա ու մեր համանդրության համաձայն վերի երշխավորը եսում պաշտպանելու մեր տարածքային ամբողջականությունը։ Կավեջ Կուճիր կամ Մծ Հայաստան կամ միջազգային իրավունքով ճանաչված Հայաստան վերա 1920 թվականի Հայաստանն է, վերի շարունակող պետությունը Արևմտյան Հայաստանը ու կամ մենակ մի անկախության ամսաթիվ վերը հունվարի 19-ն է։ Մեր ազգային վերակառուցումը գործում է 2004 թվականի Շուշիում Արևմտյան Հայաստանը ազգային խորհրդի համանդրության օրվանից, մեր ազգային վերակառուցումը գործում է 2011 թվականից Արևմտյան Հայաստանը կառավարության համանդրության։ Մեր պետական կառույցի շնորհիվ մենք վերականգնում ենք դիվանագիտական կապերը պետությունին հետ ու ստեղ ջերմոյն շնորհակալությունում հայտնում Արևմտյան Հայաստանը արտաքին գործերի նախարարության սաղ դիվանագիտական կորպուսին, վերը զբաղված Արևմտյան Հայաստանը գործնեության։
Արցախը Հայաստանի մասակազմ 1200 թվականի իսկ շարունակականություն Արևմտյան Հայաստանն է։ Ներկայում խաղաղությունը հնարավոր է մենակ միջազգային իրավունքի հարգման պայմանով, իթիվս ալբաների ենթադրելով Սևրի պայմանագրի 92-րդ հոդվածի իրականացում, Ադրբեջանի դուրսբերում Իրան գրաված տարածքներից ու Ադրբեջանում հայ գերիներին ազատելը։ Խաղաղությունը կայալ չի հիմնվածինի հանցագործությունների ու ցեղասպանությունների երան։ Դիվանագիտական համաժողովը վերին մասնակցան Արևմտյան Հայաստան հպետության ներկայացուցիչներին Ժնև, Պարզորոշ, Նշանցատամ, Յուրաքանչյուր պետության հետի հյուրամտավոր սեփականության պաշտպանության կարևորությունը։ Արևմտյան Հայաստանը հայերը ևս ունենալա բնիկ ժողովրդի կարգավիճակ պաշտպանան իրենց գենետիկական ռեսուրսներն, ավանդական գիտելիքներն, մշակութային արտահայտությունն։ Մեր վերակառուցումը իննենա Արևմտյան Հայաստան պետության շուրջ համախմբված մեր ազգից։ Շնորհակալություն։ Во-первых, хочу спасибо Асим Нахагахнерин им хандеп цуцаберяц вастахучан хэти, ворпес артакин горцери похнахарар им аракелуцюна пашпанэл Арымитян Хаястана шахэрэ мингэл ашхараспюр хаючан шахэрэ. Отар еркэрнэрым апро хаэрэ торкэри когмиц хайри дэм идаканац вас цэгаспанцюны верапразнэри жарангнэнэн, юрянг ашхар кавасмин дарацэн. Ха, хай азгэ шат дэшбахтуцюнэя апрал, байз дэмазаная кахвац веракагнэлю мэр азги нахкин паркому вэрэ унэцанэн. Молораки тарбэр айнгюнэрэ арзаганкнэнг стацал арцахин аджакцэли хэти Մինգիլ առաջարկությունը միասին մասնակցելու մեր ազգային վերածննդին։ Մեր ազգի կազմը Արևմտյան Հայաստանը հետևորդներն են 10 միլիոնա իվիլ։ Ես ուզում վեր լուղջին կողքին հայրենասիրական զգացումի երկենա։ Մոնքը պարտ ենք վերպատկանում Արևմտյան Հայաստանին ու մեր ձայնը լսելի ենք սարքում ամեն տեղ։ Ստեղ օզում շնորհավորի մեր նախագահին այն հսկայական գործի հետ վերը ինքը ըրալա ստեղծել է այս ամենը։ Արևմտյան Հայաստանը հետի մունքյուրան շատ ենք պարտական։ Առի Թայլանդ 15-յոր միասին մասնակցին գենետիկական ռեսուրսների ու ավանդական գիտելիքների ՄՍՀԿ պայմանագրի բանակցությունների կոնֆերանսին։ Էլ հյուրենք պաշտպանել է, էլ հոպիտի պաշտպանել մեր գենետիկական ժառանգությունը, եթե ոչ նախագահ Աբրահամյանի ձեռքբերա ժառանգությունը։ Իսկ եթե մեր մշակույթը չի պաշտպանենք, բա ինչ պիտի անենք։ Կան մեր հողերը ու մեր իրավունքները, մեր ժողովրդի դեմ իրականացրած ցեղասպանությունը ճինաչած դեսպանությունը պիտի հասկանան վեր հանցագործության ցանկացած ճինաչում պահանջման փոխհատուցում զոհերի ու կորուստի դիմաց։ Պիտի սպասինք հանցագործության ճինաչում իրենց կողմից հովեր իրենց մեր դահիճների ժառանգներն անվանում, վեշմին դնում։ Մունք կարել չենք հետ դատավորին ինք հանցագործություն արդեն դատված է, այն էլ իրեք հետ։ Դե առաջին էլ է Հայոց-Մանյան կայսրությունը դատապարտած երիտթուրքական ռեժիմը 1919 ու 1920 թվականներին ու իրանց մահվան դատապարտար որպես ռազմական հանցագործն է ու մասնավորապես մեղավորներին որպես հանցագործն է հուվեր հայերի դեմ իրականացրան ցեղասպանություն։ Թուրքիայի ներկայիս նախագահը ասում ավել այդ գործը պիտի թողինք պատմաբաններին, եթե այդ պատմությունը Հարամ Օնևեշ թուրքերին թարգմանած տարբերակը մունք կարինք իրանց ղարկինք։ Հետո գերմանական դատարանների կողմից վերունք արդարացրան Սողոմոն Թեհլերյանին Թալիաթ Փաշա իսպանության հետի հով ապաստանաճարալ իրան դաշնակիցներին կողքին, վերջապես նահանգների ու հյուրանց խորհրդարների կողմից ու վերջապես են գերմանացի սպաների կողմից հովեր պոլիսին հաստատվալ ու համգիդալիսնելար համել քյոմագնելիսնելար վերկազմակերպին ու կատարինել ջարդերը։ Մհենգ մեռը չին բարդ խնդիրա տիրեց, տուք կարիք հույստինիք մզրա, որովհետև մունգի դմունք վերկարինք աջակցինք ձեզ։ Արադ լերը մերնա, միշտ մերնա իննյան, ու մի օրա գիլան վետ հանդիպումը իննյանա, մունք տրա հետի պարտական ենք մեր պապիկներին ու մեր խոխորձը, մունք հետ հանդիպումը պիտի նախապատրաստինք ու պատրաստինինք տրան։ Հասկացիք վերջապես վեր մեր պարտված միակ մարտերը նրանքն վերունցմունք մասնակցալ չենք, ու ամփոփելով խոսքս ես օզում մի պահ խոսիմ ծզնե հետ Պաղեստինա մասին, հովեր նույնպես կռև են մղում հանուն իրանց հայրենիքի ու վեր մունք պիտի ճինաչինք Պաղեստինա ազատության ու անկախության իրավունքը։ Ջութիթ Բադլերը ավելի լավ է ասալ, քանի որևէ մեկը համարձակ մտածել։ Հայերի ցեղասպանության թանգարան ինստիտուտումը տեղի է ունեցալ երկօրյա գիտաժողով թուրք-ադրբեջանական հայատյացության շուրջ միջգիտակարգային մոտեցումը խորագրավ, թեև տարբեր ուսումնասիրություններում մշտապես խոսվել է հակահայկականության ու հայատյացության տարբեր դրսևորումների մասին, բայց ըստ թանգարան ինստիտուտի տնօրեն Էդիտա Գզոյանի թեմայի արձարծումը տարբեր գիտակարգերի կողմից առաջին դնումն է տեղի ունենում։ Մինչ բուն գիտաժողովի մեկնարկը ներկայացվա թուրք-ադրբեջանական բռնությունների ցեղասպանության ու ցեղասպանական առարկների տարերկությունը պատմական դեպքերը վերընդգրկում կան 19-րդ դարի կեսին Զեյթունա ու շրջակայքի հայերի նկատմամբ իրականացված բռնություններից մինչև 2023 թվականի սեպտեմբերի Արցախ տեղի ունեցած ցեղասպանությունը։ Երկու օրերի ընթացքում հնչալա 19 զեկույց, իսկ ելույթներանը յետը տեղի ունեցավ մտքերի փոխանակում։ Որոշվալա ներկայացված զեկույցների հիման երան պատրաստել երկլեզու տեղեկագիր Հայաստանյան ու միջազգային տարբեր կառույցներ ղրկելի ու կոնկրետ օրինակով թուրք-ադրբեջանական հայատյացության տարբեր կողմեր ցույց տալի նպատակով։
Բաքվի նահամարյա 600,000 դոլար կաշառք ստանալի հետ մեղադրանք առաջադրվել ԱՄՆ կոնգրեսականին Յուրան Կնգանը, սրա մասին ավկայում Տեխասի Դաշնային դատարանի մեղադրական եզրակացությունը։ Համաձայն գործի նյութերի կոնգրեսական ու Յուրան Կնգի Բաքվա պետական նավթագազային ընկերությունից 2014 թվականի դեկտեմբերից մինչև 2020 թվականի նոյեմբեր ընկած ժամանակահատվածում կաշառքի տեսքով գումարը ստացավ 5 միլիոնին վերահսկվել Բաքվի կառավարության կողմից։ Իսկ փողերը փոխանցվան իբրև խորհրդատվական ծառայությունների մատուցման հետի։ Ըստ ԱՄՆ արդարադատության նախարարության հայտարարությանը գումարների դիմաց կոնգրեսական ենթադրաբար համաձայնել օգտագործել իրան պաշտոնը հոգուտ Բաքվի ԱՄՆ արտաքին քաղաքականության երանազդելի հետի։ Ամերիկացի օրենսդրին ու Յուրան Կնգանը մեղադրանք առաջադրվել մի շարք հոդվածներով։ Մեղավերջին ինչվելի դեպքում իրան սպառնման երկան տարիների ազատազրկում, բայց դատարանը որոշալա ազատել իրան 100,000 դոլարի գրավի դիմաց։ Գարդմեն Շիրվան Նախիջևան համահայկական միությունը դատապարտում է կոնգրեսականի նյութապաշտական մոտեցումներին։ Բաքվին անարդարացու երեսպաշտ քայլերին հետի ուղիղ մեղադրել պատասխանատվության կոչերը արդեն իսկ թվում է ժամանակավորապես, որովհետև վերջին տարիների ընթացքում գործված ու ոչ մի հանցանք լինի էթնիկ զտում թակամայական առևանգում, արժանանում չի պատշաճ ու անհրաժեշտ հետևանքների ենթադրող պատժի։ Ուրեմն, Ամերիկայում սեփական շահերի տարածման նման օրինակ փորձերը կարել չեն ու չպիտի արժանանա միջազգային հանրության լռությանն ու անտարբերությանը։ Կոստանդնուպոլիս սպանված Ագոստ 3-ի գլխավոր խմբագիր Հրանտ Զինգին դատավարության շրջանակում դատարանը ներկայացվել գլխավոր դատախազին կարծիքը։ Լուսումներին վախտը ընթերցված կարծիքի համաձայն 22 տարի 6 ամսից մինչև 30 տարի ազատազրկում է պահանջվել Գորցավ Կասկադյալ Բեյքիր Յոքուշի նկատմամբ։ Ինքը մեղադրվել է նախագծված ու դիտավորությամբ իրականացված սպանության աջակցելի ու սահմանադրություն խախտելի հետի։ Նույն հիմունքներով նույն պատիժը պահանջվել է նաև Գորցով Կասկադյալ Յավուս Խարակայայի նկատմամբ։ Մյուսների նկատմամբ պահանջվել է սահմանել խիստ պայմաններով ցմահ ազատազրկում։ Դատախազի կարծիքի դեմ իրենց բողոքը արտահայտելի հետի Զինգի ընտանիքի փաստաբանները ժամանակը խնդրել։ Արդյունքում դատարանը որոշում է կայացրել պահպանել գործով մեղադրյալներին կալանքի տակ պահելի նախկինում ընդունված որոշումը։ Լուսումներն հետաձգվել է հուլիսի 16-ից 17-ը։ Աշխարհի ամենալավ ջութակահարներ Ամինա Արամալիկյանը Յուրան Երևանյան կոնցերտը նվիրում է Կոմիտասի 155 ամյակին։ Արտիստը համերգից առաջ այցելալա Կոմիտասի թանգարան ինստիտուտ, Շորայ եկալ թանգարանում ծանոթացալ ցուցանմուշներին։ Խոստովանալա կարծում էր վեր բավականին լավ է գիտում Կոմիտասին, թա կենսագրությունը ու թա երաժշտությունը, բայց պարզվալա վերհալամխելա պենկա վեր պիտի գիտա։ Յուրան խոսքավը թեև Կոմիտասը շատ է ճամփորդալ, բայց Յուրան երաժշտությունը շատ հայկական ու ժողովրդական է։ Մալիկյանն հետ բեմումն 9 երաժիշտն է, որոնց նեհ ջութակահարը երկար ճանապարհ հանցալ հանդես է եկալ աշխարհի հեղինակավոր բեմերում։ Յուրանքն՝ դաշնակահար Իվան Մելոն Լյուիսը, կոնտրաբասահար Իվան Ռուիս Մաչադոն, թմբկահար Գեորգիս Բիգո Միլանը, գիտարահար Դայան Աբադը։ Աշխարհափող չեմպիոն բռնցքամարտիկ Դավիթ Չալոյանը Փարիզա 2024 թվականի Օլիմպիական խաղերի ուղեգիրը նվաճալ։ Ինքը Բանկոկում ավարտվող Օլիմպիական վարկանիշային մրցաշարի քառորդ եզրափակչին վախտը 3-2 հաշվով առավելություն հասել Իռլանդացի Մարտին Մակդոնագի նկատմամբ, ապահովելով իր մասնակցությունը ամառային 33-րդ Օլիմպիական խաղերում։ Սա Հայաստանի արդեն 12-րդ ուղեգիրն է իրար։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտի այսքան ենք նախատեսալ, շնորհակալություն շադրության հետի, պնդկացիք։